դրանք մեգեկին, դրանք մեր իրավունքներին եւ չեն քանդուժելու ուրացումն ու դավաճանությունը այս ամեն ինչ որ հիմա կատարվում է։ Ոնց որ մեր բաբերը այն ժամանակները դիերք են գրել զարդնել դավով մարդն քեզի, հիմա նույնը մենք ենք արել։ Կարգախոսը այստեղ է Զարգիր Լաոնա, մեզ համալսարանից ուղարկի եկել եմ այստեղ, իզնից հարցում էին, որ ինչպես են կարող մենք էլ միանանք ջահերով երթին ձեր պայքարին բան ուտենց։ Այքը մինչև հաղթանակ։ Տարք ու ջահը դեպի ծիծեռնակաբերդի բարձունք։ Ապրիլի 23-ին, 19-ից 15-ին հանդիպում ենք Հանրապետության հրապարակում։